Ողջույն, սիրելի բարեկամներ, նախ եւ առաջ խնդրում եմ չդիտել այս տեսանյութը սրտից թույլ մարդկանց։ Մենք դիտելու ենք, թե ինչպես են վիրավոր սև արագիլին բուժում զոոֆաունա արտ-էկզոտիկ կենդանիների կարանտինային եւ վերականգնողական կենտրոնում։ Միայն նշեմ, որ սև արագիլը հազվադեպ պատահող թռչուն է, այն կարմիրգրքում է գրանցված եւ Հայաստանում հանդիպում են ընդամենը 6 զույգ՝ Տավուշում, Արագածոտնում, Սյունիքում, Շիրակում եւ Լոռիում։ Հիմա դուք կդիտեք, թե ինչպես է վիրավոր արագիլը սնվում։ Սև արագիլն է վիրակապված, հիմա կերակրելու է։ Ոտքա ուրուն է, հա, արամ։ Ուրա։ Չէ, դե ուրա։ Դե կապացել ավրեն։ Այդ ջերջերացել է, անգնելու է թաղելիս։ Հերիքը, եսի, երբ ես ավրեն։ Հիմա կերակրելու ենք։ Կողմս կարում հաշում թե տոս։ Երևի խարում ենք։ Չոք եմ մեզ գլուխնան է մոտավորիս, չէ կոլ։ Եսի բոչիք մանեց գլուխնան։ Նավել խելոք մենում, չէ։ Չէ, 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 Արամ, կարողացել ես շոշափես ոսկորը փշրվածը։ Հա։ Դա քան դա։ Ճանաչոս կմաճարվի։ Հայաստանում բավական կա վիրաբուժներ, թռչունները։ Ես ոչ մեկ չեմ։ Ես դրա մեջ եմ ու։ Հա։ Շուն հատու շատ դա։ Արամ։ Բայց ոսկորային որևից է վիրատություն անում են։ Վիրատություն, ոսկորային, գիպս։ Լավ, լավ, լավ։ Գիպս։ Այս հիմա ո՞նց է անում։ Բաց վիրատություն արդեն։ Կոմբի կորով, հա։ Իշխարում։ Իսկ մեկ-մեկ ենք տալի միջ սենշեն։ Հələ ինքնուրույն չի կարող անում։ Ձերքով։ Դու ինչի՞ չես ուտում։ Ես զարում եմ դեպի փոքր։ Ես ինձ դեռ տանեմ։ Ոչ։ Ոչ։ Ու այս քինսը դա չկա։ Ինչո՞ւ դա։ Սովորական քինսը։ Ինչո՞ւ։ Անտեա է։ Չգիտ։ Այդ դա։ Մեստը։ Քինսը չի։ Մեստը։ Լեժայ։ Лежать. Фу. Бен. Лежать. Угу, молодец, мальчик. Молодец. Угу. Мы кирокарман процесса. Մի քիչ բաժակով ջուր բեր։ Ինչ ես կարծում, Արամ, ինչի՞ չի ուտում ինքը, փոքր է դրա համար, թե ինձ թվում է նա էս կերին սովորեց ինքը նոքև առաջ։ Հա։ Երկրորդը ստրես, երրորդը ցավերից։ Հա։ Գիր, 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 սիրուն ես, գիր։ Կյանքի կռիվա։ Ինչ է նորմալ որսորդ երբեք կյանքում չի խապես այնց կենթանում։ Բայց չգիտեմ իմ կարծիքով բնականա առանց էքսպերտիզայի եմ ասում։ Հա։ Կրակած չի։
Կրակած չի, բա ինչի է տենց թե։ Ինքը խփել է պրոստը թևը։ Ինքն է խփել ջարդի թևը իշկ ժամանակ։ Ու տենց կարար ինքը վնասել վեր այդ աստիճանի։ Ես կան մարդուց էլ ատանում էլի։ Ուդի, ուդի։ Ա, միատ բան արա, հլա ես եմ էրի, բեն։ Սախ կանդրիս մեջ ես, բեն։ Հալա, արամ։ Պապ, նորմալ է։ Նար, շանը չկցես հանդարդ կարդում էլ։ Հի։ Եթե գրեմ ու ստրեսատ անամ ես ինչ ու իտալատնը, թողոլը միատ պահեն, միատ կենթանի լավացնեն։ Ինչ ես տալի արան։ Կոնդիկտորով խարնած ինչ։ Հանետիք էլ։ Ինչը վարշետ ամենակերա ճայիտներից ինքը էլ հավացնեն։ Շնչի, շնչի, շնչի։ Բեն։ Մոնդեղ, դա տեղը մնա։ Իսկ այս կադրերը մի քանի օր անց ենք նկարել, նա արդեն իրեն լավ է զգում և սև արագիլը վերադարձվել է բնություն։ Հազվադեպ թռչունի կազդուրման պրոցեսը վերահսկվում էր Հայաստանի Հանրապետության բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի կողմից։